Կարծիք կա, որ զուտ հոգեբանական տեսանկյունից հիվանդ լինելը սովորություն է, ինչպես եւ առողջ լինելը։ Ինչին հարմարվել, ընտրում ենք ինքներս։ Բարև հարգելի հեռուստատիտող, Կենտրոն հեռուստաընկերության եթերում կրկին Ապրիր առողջ հաղորդաշարն է, որի շրջանակներում մենք փորձում ենք հոգ տանել ձեր առողջության մասին։ Սիրով տեղեկացնեմ, որ Ապրիր առողջ հաղորդաշարի այս թողարկման շրջանակներում համապատասխան մասնագետի անմիջական մասնակցությամբ փորձելու ենք եւս մեկ անգամ լուսաբանող տեղեկատվություն ապահովել, մասնավորապես տիպ 2 շաքարային դիաբետի վերաբերյալ։ Այսօր աշխարհի ամենատարածված հիվանդություններից մեկը դիաբետը դեռևս մնում է անբուժելի, նա չունի վերջնական բուժում։ Եվ անկախ նրա ձևից, աստիճանից, ծանրության, յուրաքանչյուր մարդ, որ ունի դիաբետ, այդ մարդը պետք է պահպանի համապատասխան ապրելակերպ և տնտեսական և սոցիալական պայմանները պետք է համապատասխան լինեն նրան։ Եթե մենք խորանում ենք դիաբետի մեջ, այդ հիվանդության մեջ, ապա այստեղ շատ կարևոր է հիշել, մարդու կենսագործունեության համար անհրաժեշտ էներգիան ստացվում է այն դեպքում, երբ որ մարդը սնվում է, դա շատ պարզ մի տեսակետ է, որտեղ մարդը օգտագործում է սպիտակուցներ, ճարպեր և ածխաջրատներ, և դրանք էներգիայի աղբյուր են հանդիսանում, որոնք օգտագործվում են որպես ATF մարդու յուրաքանչյուր բջիջի կողմից։ Եվ երբ կոնկրետ ածխաջրատներ է մարդը օգտագործում, դրանից առաջացած գլյուկոզան տեղափոխվում է արյան մեջ, և արյունից նա պետք է գնա անպայման բջիջ, որպեսզի կարողանա արտադրվել էներգիա։ Եվ դա անում է ենթաստամոքսային գեղձի մի հորմոն, որը կոչվում է ինսուլին։ Նորմալ պայմաններում ինսուլինը հանդիսանում է կարծես բանալի, որը ռեակցիայի մեջ մտնելով տվյալ բջիջի թաղանթի հետ, որոշակի հատվածներում բացում է խողովակներ, բացելով այդ խողովակները նպաստում է, որպիսի արյան գլյուկոզան ներթափանցի տվյալ բջիջը, յուրաքանչյուր բջիջը, և այստեղ այդ գլյուկոզան օքսիդանալով առաջացնում է էներգիա։ Նորմալ պայմաններում քայքայվում են նաև ճարպերը, բայց երբեք չեն առաջանում ճարպերի քայքայման ժամանակ միջանկյալ նյութեր, բայց եթե կա դիաբետ, այդ դեպքում մենք ունենք կամ ինսուլինի բացարձակ բացակայություն, կամ անբավարարություն, կամ տիպ 2-ի ժամանակ կարող է արտադրվել տասնյակ անգամ շատ ինսուլին։ Եվ ինչ է կատարվում այս դեպքում։ Շաքարը արյան մեջ բարձրանում է, ինչու՞, որովհետև ինսուլինը իր քիչ արտադրվելու կամ չարտադրվելու պատճառով չի կարողանում կատարել իր հիմնական ֆունկցիան։ Նա չի կարողանում բացել այն խողովակները, որով պետք է գլյուկոզան ներծծվի թաղանթից դեպի բջիջը, օքսիդանա և դառնա էներգիա։ Եթե մարդը ունի դիաբետ, ապա ինսուլինի բացակայություն էլ ունի կամ քչություն, այդ դեպքում ճարպը լրիվ չի քայքայվում, առաջանում են միջանկյալ նյութեր, որոնցից է կետոնները, ացիտոնը, բետա-օքսիկայակաթթուն, դա նշում են, որտեղ դրանք տոքսիկ նյութեր են և օրգանիզմի կենսագործունեության համար բավականին վտանգավոր, որոնք փոխում են նաև արյան թթվությունը։ Այսպիսով, եթե նորմալ մարդու մոտ շաքարը արյան մեջ 3.3-ից 5.5 միլիմոլ լիտր է, կամ 60-ից մինչև այլ ցուցանիշ կա նաև, 60-ից մինչև 100 միլիգրամ դեցիլիտր, ապա այս դեպքում շաքարը կարող է բարձրանալ, եթե նա բարձրանում է արյան մեջ մինչև 9 միլիմոլ լիտր, այս դեպքում նա արտադրվում է նաև մեզում, և ինքը գլյուկոզան լինելով ավելի խտության բարձր, իր հետ տանում է ջուրը։ Ջուրը տանում է անընդհատ, մարդիկ ծառավի զգացում են ունենում, անընդհատ ուզում են խմել, բայց ջուրը միևնույնն է հեռանում է։ Այսպիսով մենք ունենք հաճախամիզություն, անընդհատ ծառավի զգացմունք և բերանի չորություն։ Երբ որ հարցը վերաբերվում է տիպ 1-ի մասին, տիպ 1 դիաբետի մասին, և բուժումը, և մոտեցումը այս դիաբետի հանդեպ տարբեր է, երկուսի հանդեպ, ինչ որտեղ ավելի սուր է առաջանում, այս ինչ որ ես ասեցի, միանգամից կարող են նրանք չզգալ, այլ միանգամից կետոացիդոզ առաջանալ տիպ 1 դիաբետի ժամանակ, իսկ դրանք այն հիվանդներն են, որոնք մինչև 40 տարեկանի սահմանում են, սկսած երեխաներից։
Եվ բուժումնել է տարբեր, եթե այս ժամանակ մենք ունենք ինսուլինի բացարձակ կամ զգալի անբավարարություն, ապա հիվանդը կյանքի բերումով և կյանքի պայմաններով նա ստանում է ինսուլին միայն։ Եվ իհարկե այդ ինսուլինի ստացումները նա պետք է նաև համապատասխանեցնի և սննդի հետ, և կալորականության հետ, և պատճառներն են տարբեր, որտեղ այստեղ նույնիսկ վիրուսը տիպ 1-ի ժամանակ կարող է, հենց գրիպի վիրուսը կարող է առաջացնել դիաբետ, տիպ 1 դիաբետ։ Երբ խոսում ենք տիպ 2 դիաբետի մասին, այստեղ իհարկե պատճառները շատ-շատ են, եւ հանգամանքներն են շատ, որոնք կարող են բերել տիպ 2-ի։ Դրանք ստրեսներն են, իհարկե ժառանգական ֆակտորն է, ինսուլին ռեզիստենտ գեներն են տվյալ մարդկանց մոտ։ Ինսուլինի պակաս չկա այս տիպի ժամանակ։ 80% դեպքերում մարդիկ գիրության պատճառով են հիվանդանում տիպ 2-ով։ Այստեղ պատճառը բոլորովին այլ է։ Այս պատճառների հետ միասին հիմնական պատճառը համարվում է գիրությունը կամ ճարպակալումը։ Բայց դա չի նշանակում, որ գեր մարդը կամ ճարպակալված պետք է անմիջապես հիվանդանա տիպ 2 դիաբետով։ Դա կարող է տևել տարիներ։ Մարդը շատ է ուտում անընդհատ, նա չի պահպանում սննդակարգ։ Անընդհատ ուտում է այն, ինչը որ նույնիսկ առողջ մարդուն չի կարելի ուտել, ասենք ածխաջրատային, fast food այսօր ասում են, քաղցրա օգտագործում, ինչքան շատ է մարդ ուտում, այնքան ինսուլինը պետք է շատ արտադրվի, որ տանի այն մեխանիզմը, որը ես նշեցի։ Իսկ այստեղ ինքան ընդ հատ արտադրելով կարծես ուզում է օգնել օրգանիզմին, այսինքն ունենք շատ արտադրված ինսուլին, բայց մարդը հետագայում կարող է ձեռք բերել դիաբետ, որովհետև այստեղ ինսուլին ռեզիստենտականության հետ միասին գեր մարդու մոտ, որը գալիս է արդեն այդ ոչ ճիշտ սննդակարգից, կան այլ ախտանիշներ, որոնք շատ վտանգավոր են մարդու համար։ Օրինակ, եթե մարդը գնաց լաբորատորիա, հանձնեց արյան անալիզ, որտեղ բիոքիմիա արեց եւ արեց, ենթադրենք մարդը գեր է եւ արդեն բժիշկը գիտի ինչ նշանակել։ Ես նշեմ օրինակ, եթե տրիգլիցիրիդը այդ մարդու մոտ 1.7-ից բարձր է, եթե նրա արյան ճնշումը 130-85-ից բարձր է, եթե տվյալ մարդու մոտ շաքարը չափել է այդ մարդը եւ 5.5-ից բարձր է, շաքարը 7-ի է հասնում, նա ունի մարմնի զանգվածի ավելացում, իսկ մարմնի զանգվածը պետք է համապատասխանի սեռին եւ տարիքին, պետք է չափել անպայման որովայնի շրջագիծը, նորմալը կանանց մոտ պետք է լինի 87 սանտիմետր, տղամարդկանց մոտ 100։ Եթե այդ բոլորը բարձր են եւ տրիգլիցիրիդների սուբտիպերն են, այսինքն բարձր խտության խոլեստերինը միշտ պետք է բարձր լինի ավելի քան ցածր խտության խոլեստերինը, շատ կարեւոր հանգամանք է, եթե այդ բոլորը արդեն կա, ուրեմն կա նյութափոխանակության համախտանիշ։ Պարտադիր չի, որ այդ մարդը ոչ ոք չի կարող ասել, թե նա երբ կհիվանդանա դիաբետով կամ կհիվանդանա, ասենք թե ոչ, բայց արդեն այս նյութափոխանակության համախտանիշը ինքը մեծ պրոբլեմ է տվյալ մարդու համար, որովհետև առաջին հերթին այսօր պարզված է արդեն 10 տարիների ընթացքում, որ նյութափոխանակության համախտանիշը բերում է սիրտ անոթային հիվանդությունների առաջացման, իսկ սիրտ անոթային հիվանդությունները դրանք ամբողջ հիվանդությունների մեջ մահացության թվով գրավում են առաջի տեղը, պետք է խուսափել առաջին հերթին, որպեսզի տրիգլիցերիդները վատ խոլեստերին արյան մեջ, իսկ դա ինչից է գալիս, ոչ ճիշտ սննդակարգից, ոչ ճիշտ ապրելակերպից, նրանից, որ մարդիկ ավելի գերադասում են նստել եւ ոչ զբոսնել մաքուր օդում, մենք հոգնում ենք աշխատանքի ժամանակ եւ նստում ենք արդեն աշխատանքից հետո հեռուստացույցի առաջ, եւ այսա շատ վտանգավոր է, եւ ինչքան էլ մենք խոսում ենք եւ սննդակարգից, եւ խոսում ենք այս, միևնույն է, դա լինում է ոնց որ առաջնահերթ խնդիր հանդիսացող պայման դիաբետի համար, որովհետեւ եթե մարդ ունի թեթև արտահայտված դիաբետ, միայն ֆիզիկական վարժությունները եւ ճիշտ սննդակարգը արդեն կարող են նրան հանել այդ վիճակից։ Եթե մարդը նիհարի, նաեւ այս դեպքում մարդը շաքար ունի արդեն, որտեղ ունի նյութափոխանակության համախտանիշ, ինքը 2 տարի հետո կամ 3 տարի հետո ինսուլինի ռեզիստենտական պատճառով նաեւ, այսինքն բացատրեմ, թե ինչ է ինսուլինի ռեզիստենտականությունը, այն, որ ես բացատրեցի, որ ինսուլինը տարավ գլուկոզան, հասցրեց բջիջներին,
այստեղ ինքը շատ է արտադրվել, բայց եթե մարդը գեր է, այդ ճարպը կարծես թե չի թողնում, որպիսի ինսուլինը միանա, որպես գործոն ազդի բջիջի թաղանթի վրա եւ բացի այն խողովակները, որտեղից պետք է գլուկոզան անցնի, ինքը շատ է, կարող է 10 անգամ ավելի շատ լինի, բայց չի աշխատում այս պատճառով։ Իսկ եթե մարդը նիհարում է արդեն թեթև արտահայտված դիաբետի ժամանակ, ինքը տրիգլիցերիդներն էլ է կարգավորում, իսկ այսօր ապացուցված է նաև, որ տրիգլիցերիդների քչացումը նույնպես բերում է շաքարի պակասեցմանը, եւ երկու ամիսը մեկ կատարվող մի ցուցանիշ կա, որով այսօր ուղղորդվում են բոլոր բուժող բժիշկները հիվանդի համար, այսինքն չափվում է նրա հեմոգլոբին ամեքցեն, որը ցույց է տալիս, թե տվյալ 2 կամ 3 ամսվա ընթացքում մարդու շաքարի կոմպենսացիան ինչքան է եղել, բարձր է եղել, նորմալ թվերի վրա է եղել, թե ինչպես, եւ ըստ դրա բուժում է նշանակվում։ Իհարկե, տիպ 2 դիաբետի, բարդացած դիաբետի համար մենք չենք կարող միայն ֆիզիկական վարժություններով և սննդակարգով, չնայած դրանք առաջնահերթ են, մենք չենք կարող բուժել այդ հիվանդությունը, որովհետև արդեն առաջացած և երկար տարիների, թեկուզ 5 տարիների դիաբետը բերում է մի շարք բարդությունների, և դիաբետի վտանգը կյանքին սպառնացող բարդություններն են, որոնք առաջանում են հենց երկարատև և ոչ հսկված կամ ոչ ճիշտ հսկված դիաբետից։ Այստեղ բուժումը շատ բարդ պիտի լինի, դա պետք է լինի կոմպլեքս, որովհետև ունի հիվանդը ոտքերի ախտահարում, որովհետև ունի շրջանառության խանգարում, նա ունի սրտի պրոբլեմներ, նա ունի էնցեֆալոպաթիա, այսինքն գլխուղեղի արյան շրջանառության խանգարում, և նեյրոպաթիաները, որ հիվանդը լսած կլինեն բոլորը, որ մարդիկ միշտ գանգատվում են, ոտքերը սառում են, ծակծկում են կամ տաքացած է, գիտեք, դրանք արդեն այն պայմաններն են, որոնք խոսում են նեյրոպաթիաների մասին, այսինքն տվյալ դեպքում ոչ միայն արյան շրջանառությունն է խանգարվում, այլ նervի կենսունակությունը, չէ՞ որ նյերվաթել է, ինքը նույնպես բջիջներից է կազմված, և այն, ինչը որ կատարվում է յուրաքանչյուր բջում, այդ էներգիայի պակասությունը կատարվում է նաև ներվաթելում, և հենց ինքը դիաբետի ժամանակ, տեսեք, երկարատև դիաբետ ունեցող մարդը, տիպ 2-ի մասին է խոսքը, որը չի ստանում ինսուլին, վերջո, որովհետև այդ բջիջները, որոնք բետա բջիջները ենթաստամոքսային գեղձի, որոնք նույնպես արտադրում են ինսուլին, այդ բջիջներն էլ են դժում այդ էներգետիկ բալանսի խախտման պատճառով և անընդհատ աշխատելու պատճառով, այդ գեղձի բջիջները արդեն չեն կարողանում արտադրել ինսուլին, և երկարատև դիաբետ ունեցող մարդը տիպ 2 նույնպես հետագայում կարիք է ունենում ինսուլինի ներարկումների, այսինքն տիպ 2-ը բարդ է նրանով, որ ոչ միայն նյութափոխանակության համախտանիշի պրոբլեմ ունենք այստեղ, և սիրտ անոթային շատ ծանր դեպքեր, որոնք կարող են բերել ինֆարկտների, ուղեղային արյան շրջանառության խանգ, ինսուլտների և այլ ամպուտացիաների, հենց նրա համար, որը ես բացատրեցի, այդ նեյրոպաթիաներն են, որ հետագայում կարող են բերել դրան։ Բուժումը շատ բարդ է, և բուժումը պահանջում է անընդհատ բժշկի և հիվանդի կոնսուլտացիաներ։ Այս հիվանդությունը այն հիվանդությունն է, որ միջազգային առողջապահության կազմակերպության կողմից ընդունված է, որ քրոնիկ է, բայց ոչ ինֆեկցիոն է, այսինքն ոչ ինֆեկցիոն, բայց քրոնիկ հիվանդությունների ճիշտ մոտեցումը բուժման տեսակետից նաև, դա ուսուցողական ծրագրի կազմակերպում, դա դիաբետիկ դպրոցներն են, որոնք գործում են ամբողջ աշխարհում, և միայն ուսուցանված մարդու հետ բժիշկը կարող է ճիշտ հարաբերություններ ունենալ, որովհետև եթե բժիշկի մոտ գալիս է հիվանդը, և բժիշկը փոխում է սխեման, նայում է ոտքերը, ստուգվում է այդ մարդը, անցնում է սոնոգրաֆիա, այդ դեպքում արդեն, երբ որ բժիշկը նրան տալիս է խորհուրդներ և փոխում է բուժման սխեման, միայն այդ ծրագիրը անցած և գիտելիքներ ունեցող հիվանդը կարող է ճիշտ հսկել իրեն, հասնել նրան, որպեսզի ինքը ունենա ոչ թե բարձր շաքարներ, ոչ թե այն, ինչը որ ես նշեցի, բարձր լինի նորմայից, այլ աստիճանաբար կարգավորվի և իր գիտելիքների շնորհիվ ինքը ղեկավարի իր հիվանդությունը։
Չափից ավելի ուտելը օրգանիզմում ճարպերի դանդաղայրումը, ժառանգական նախահակվածությունը, վեգետատիվ նյարդային համակարգը եւ մի շարք այլ գործոններ հանգեցնում են ճարպակալման։ Մարմնի զանգվածը որոշում են առավոտյան անոթի վիճակում։ Յուրաքանչյուր մարդու քաշի չափավորությունն անհատական է, կախված կազմվածքից։ Մեծ նշանակություն ունի մարդը բարձրահասակ է, թե ցածրահասակ, ձեռքերը երկար են, թե կարճ, լայնաթիկունք է, թե ոչ։ Եթե մարմնի զանգվածը նորմայից ավել է 10-15%-ով, ապա դա չափի սահմաններում է։ 15-25%-ով ավելացնելիս այն համարվում է գիրություն, իսկ 25%-ից բարձրի դեպքում ճարպակալում։ Եթե ցանկանում եք չգիրանալ, պետք է կարողանաք քաղցի զգացումը տարբերել ախորժակից։ Նստակյաց կյանքով ապրող կանանց օրգանիզմ նորական 2200 կալորիայի պահանջ ունի։ Չափից ավելի կալորիա օգտագործելու հետևանքով մարդը գիրանում է։ Գերմարդիկ իրենց տարիքից մեծ են երևում։ Գիրությունը դեգեղացնելու ձատ նաև հիվանդություն է։ Ըստ համաշխարհային վիճակագրության, եթե մարդու քաշը նորմայից բարձր է 20%-ով, ապա նրա կյանքը կրճատվում է 10 տարով։ Ճարպակալման պատճառով սրտամկանը չափից ավելի լարված է աշխատում։ Հետևապես, գերմարդիկ հաճախ տարապում են շնչահեղձությամբ, շնչարկելությամբ, սրտխփոցով, ոտքերի այտուցով։ Ճարպակալումը հանգեցնում է ինֆարկտի, հիպերտոնիայի, կարծրախտի, շաքարախտի։ Գերմարդկանց ծնկները հաճախ ցավում են, դրանք տարապում են երակների լայնացմամբ, ողնաշարի և հոդերի հիվանդություններով։ Նրանք, ովքեր ցանկանում են ազատվել ավելորդ քաշից, պետք է բանջարեղեն շատ օգտագործեն։ Հարկավոր է նվազեցնել ցանկացած տեսակի քաղցրավենիքների քանակը։ Անհրաժեշտ է հնարավորինս քիչ օգտագործել ածխաջրեր պարունակող մթերքներ։ Ապրիլի առողջահաղորդաշարի վերջին հատվածում փորձելու ենք լուսաբանող տեղեկատվություն ապահովել այն մասին, թե առողջության հետ կապված ինչպիսի խնդիրներ կարող են առաջ գալ ալկոհոլի չարաշահման հետևանքով։ Ալկոհոլի չարաշահումը խիստ բացասական ազդեցություն է ունենում ողջ օրգանիզմի վրա։ Չկա այնպիսի օրգան, որը ալկոհոլի չարաշահման հետևանքով դուրս չգա շարքից, կորցնելով իր գործառույթները։ Ալկոհոլից առանձնապես շատ է տուժում տեսողությունը, քանի որ ցանցաթաղանթը եւ աչքերի նյարդերը վնասվում են, ձայնալարերը բորբոքվում են, ի հայտ է գալիս ալկոհոլային խրպոտություն։ Այն բացասաբար է անդրադառնում նաև շնչառական համակարգի վրա։ Ալկոհոլիկների մոտ լյարդը փոքրանում է, դառնում է պինդ։ Երբեմն այն դադարում է կատարել օրգանիզմում թույները չեզոքացնելու իր գործառույթը, որի հետևանքով էլ օրգանիզմը սկսում է հյուծվել։ Նրա մշտական ազդեցությունից գրգռվում է նաև մարսողական ուղին, լինում է սրտխառնոց, ցավ, այրոց։ Ենթաստամոքսային գեղձը, աղիքները, 12-մատնյա աղիքը փոփոխության են ենթարկվում, ի վերջո նկատվում է ախորժակի անկում, և քրոնիկական թերսնուցումը հանգեցնում է օրգանիզմի հյուծման։ Լուրջ փոփոխություններ են տեղի ունենում կենտրոնական նյարդային համակարգում։ Մտածողության, կամքի, զգացմունքների ոլորտում նկատվում են խանգարումներ, հոգեկան անորմալություններ։ Սրտամկանը գերաճում է, պատվում է ճարպաշերտով, զարկերակներն անդառնալի փոփոխություններ են կրում։ Կարող է առաջանալ ինֆարկտ, կարծրախտ, արյունազեղում, երիկամներն ավելի լարված են աշխատում։ Ալկոհոլը բացասաբար է անդրադառնում նաև հորմոնային համակարգի, հիպոֆիզի, վահանաձև կեղձի, մակերի կամի վրա։ Տուժում են նաև սեռական օրգանները, տղամարդկանց մոտ սեռական հակումը նվազում է, կորչում է սերունդ ունենալու ունակությունը։ Ալկոհոլը չի կարելի համարել գրգռող միջոց, ընդհակառակը այն նվազեցնում է սեռական կարողությունը։ Տարիների ընթացքում կատարված ուսումնասիրությունները փաստում են, որ ալկոհոլիզմը ժառանգական հիվանդություն է։ Այդպիսի եզրահանգման են եկել Մեծ Բրիտանիայի համալսարաններից մեկի բժիշկ փորձագետները։ Գիտնականները կարծում են, որ ոգելից խմիչք օգտագործելիս որոշ մարդկանց գլխուղեղում միանում են գեները, որոնք մինչ այդ ննջում էին։ Այդուհետև սպիրտային խմիչքների գործածությունը դառնում է անհրաժեշտություն, որպեսզի ուղեղը կանոնավոր աշխատի և զգացվում է անընդհատ մեծացող պահանջ խմիչքի նկատմամբ։ Փորձագետները համոզված են, որ ժառանգականությամբ է բացատրվում այն երևույթը, որ որոշ մարդիկ կարողանում են դիմադրել ալկոհոլին, չդառնալով անհուսալի հարբեցողներ, իսկ ոմանք ոչ, և այդ ամենի մեղավորը գեներն են։ Գիտնականների համար դեռևս պարզ չէ, թե ինչու ալկոհոլի վնասակար ազդեցությունը տարբեր է զանազան ժողովուրդների մոտ։ Օրինակ, բնիկ ամերիկացիները 33 անգամ ավելի են հակված ալկոհոլի վնասակար ազդեցությանը, քան կովկասյան ցեղին պատկանող մարդիկ։ Աշխարհում ամենաքիչ ալկոհոլն օգտագործում են ճապոնացիները, քանի որ նրանք ատում են այն։ Հղիության ընթացքում արգելվում է ալկոհոլի գործածությունը, այլապես երեխան կծնվի հոգեկան և մարմնական լուրջ խնդիրներով։ Ուսումնասիրություններից պարզվել է, որ ԱՄՆ-ում մտավոր հետամնաց երեխաների 20%-ն ալկոհոլ
կոլիկների զավակներ են։ Թմրեցնող դեղերն ուղղակիորեն ազդում են նորացնի ջղերի, իսկ ալկոհոլը ողջ բջիջների վրա։ Եթե հղիանալուց առաջ կինը դադարեցնի խմիչքի գործածությունը, ապա չի վնասի սաղմին և երեխան առողջ կծնվի։ Քիչ չեն այն դեպքերը, երբ կանայք որոշ ժամանակ տեղյակ չեն լինում իրենց հղիության մասին և այդ ընթացքում ալկոհոլ են գործածում։ Գիտնականները հավաստիացնում են, որ հղիության առաջին երկու շաբաթներում ալկոհոլի ազդեցությունը մեծ չէ, բայց երբ սաղմը մարմնավորվում է, այն կարող է նրան վնաս պատճառել։ Մեղմ խմիչքներին ևս չի կարելի վստահել։ Գարեջրի, գինու և այլ անմեղ ըմպելիքների գործածությունը սաղմի վրա ազդում է այնպես, ինչպես թունդ ալկոհոլային խմիչքը։ Խմիչքից պետք է խուսափել նաև երեխայի ծնվելուց հետո։ Կրծքով կերակրող մայրը օրական 1-2 բաժակ խմիչք ըմպելով անգիտակցաբար դանդաղեցնում է մանկան աճը։ Ահա և վերջ, ինձ մնում է հիշեցնել միայն, որ ապրիլ առողջահաղորդաշարի առանցքում ձեր հարցերի պատասխաններն են։ Շարունակեք զանգահարել մեզ առողջական ցանկացած խնդրի հետ կապված առաջատար բժիշկների կողմից օգտակար և բովանդակալից հեռուստախորհրդատվություն ստանալու համար։ Ապրեք առողջ և դրական, կհանդիպենք։